Բարենձես, ես Հայակվե դիտորդական առաքելության ներկայացուցիչն եմ, դիտորդ 606 տեղամասում։ Սիրանուշ Մարտիրոսյան։ Սիրանուշ Մարտիրոսյան։ Սիրանուշ, ինչ խնդիրներ եք արձանագրել այս ընթացքում առավոտից և ինչ կարող եք պատմել 606 տեղամասի ընտրական գործընթացի մասին։ Խնդիրները շատ են։ Քաղաքացիները գալիս են հստակ ուղղորդված, ցուցումներ են ստանում։ Մենք չենք կարողան ինչ որ բան ֆիքսել, որտեվ իրենք անում են դա գաղտնի, հենց մոտենում են, դադարեցնում են։ Ուրեմն դուրս են գալիս երբեմն հաշվետու լինելով, ասում են նկարեցի։ Ես լսեցի բառ, որ կինը մոտեցավ, ասես նկարեցի, իրեն անմիջապես շեղեցին, թույլ չտվեցին շարունակել, որտեվ ես մոտակայքում էի։ Հետո թույլ չեն տալիս, որ նկարենք իրենց, պարզաբանում են, որ մենք այսպես այնպես մենք հասկանում ենք, որ իրենք մասնավոր դեմք չեն, բացատրում ենք։ Մի խոսքով, այդ դժգոհությունը մեզնից շատ է, որովհետև հենց պտտվում ենք ինչ-որ բաներ ենք նկատում, իրենք անմիջապես լարվում են։ Իսկ ուղղորդումները ներսում, այլ անձանց ներս մտնելը, այլ անձանց ուղղորդումները դրսում նկատել եմ երկու հոգու, որ հստակ մարդկանց էին բերում տանում, հետո որ ուզեցի մոտենալ, անմիջապես հեռացան։ Էլի մոտակայքում դարպասից դուրս ինչ որ սրճարան կա, այնտեղ հավաքված են հենց հիմա էլ, եւ թեման դա է, ինձ թվում է այնտեղ էլ կան մարդիկ, որոնք հենց ուղղորդում են։ Հարգելի բարեկամներ, ես Նաիրի Հոխիկյանն եմ, Հայաքվե դիտորդական առաքելության ներկայացուցիչը։ Այս պահին ես Երևանի Աչափնյակ համայնքի 6/06 ընտրատեղամասում եմ, որտեղ իմ գործընկեր Սիրանուշ Մարտիրոսյանը դիտորդական առաքելություն է իրականացնում կրկին Հայաքվե դիտորդական առաքելության կողմից, և ինձ ահազանգեց, որ այստեղ իրենց հանձնաժողովի անդամները թույլ չեն տալիս նկարահանումներ անել և լուսանկարներ կամ տեսանյութեր նկարահանել ընտրական գործընթացի մասին։ Ինքը ժամանեցի այստեղ և շատ արագ հանձնաժողովի անդամներ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ներկայացված անդամները բառացիորեն ագրեսիվ կերպով սկսեցին սպառնալիքներ հնչեցնել, կոնկրետ Կարեն Հովանիսյան անունով ԿՊ-ի ներկայացուցիչը հանձնաժողովի անդամ պահանջում էր, որպեսզի ջնջեն նկարահանումը, դա բացատրելով նրանով, որ ինքը չի ուզում, որպեսզի երևա կադրում։ Երբ ես բացատրեցի, որ նա այստեղ որպես անհատ քաղաքացի կամ ընտրող չի, այլ հանձնաժողովի անդամը հետևաբար հանրային դեմք է և չի կարող արգելել նկարահանվել, առավել ևս որ անընդհատ ինքը տարածվում է, սկսեցին հնչել սպառնալիքներ, գլուխդ կջարդեմ եւ այլն եւ այլն, արա այսպիսի ձևակերպումներով։ Ես ստիպված եղա ոստիկանության հրավիրել, ոստիկանության ներկայացուցիչները այս պահին էլ, հիմա դուք տեսնում եք, շենքի մոտ են, կարողացան որոշակիորեն հանդարտեցնել իրավիճակը, այսպես նյարդերի, նյարդային բորբոքումները տվյալ անձանց հանդարտեցնել, որից հետո ԿՊ-ի ներկայացուցիչ հանձնաժողովի անդամը սկսեց բացատրել, որ ինքը վախեցնելու, սպառնալու, վիրավորելու նպատակ չի ունեցել, բայց այնուամենայնիվ արգելվեց մինչև ԿՀ ներկայացուցիչների այստեղ ժամանելը, մինչև իրավական առումով հարց լուծելը արգելվեց որևէ նկարահանում։